Հայ թուրքական արձանագրությունների վերաբերյալ առաջիկայում քաղաքական հայտարարություններ կլինեն։ Այս մասին Արմենպրեսին ասել է նախագահի մամուլի քարտուղար Արման Սաղաթելյանը, պատասխանելով հայ թուրքական արձանագրությունների ապագայի վերաբերյալ հարցին։ Հիշեցնենք, որ նախորդային նախագահ Սերժ Սարգսյանը խոսել է հայ թուրքական արձանագրությունների մասին, ցույց տալով, որ նախկին հնչած բոլոր թերահավատություններն անհիմն էին, բայց չի խոսել այդ արձանագրությունների ապագայի մասին։ Գիտեք, մի քանի օրից, ապրիլի 24-ից մենք մտնում ենք հայոց ցեղասպանության 100-ամյակի տարելիցի միջոցառումների տարին։ Կլինեն հիշատակության խնկարկումի ցեղասպանությունների դեմ բարձրաձայնման, այդ չարիքի դեմ աշխարհի մարդկանց միավորելու բազմաթիվ և բազմապիսի միջոցառումներ ողջ աշխարհով մեկ, բայց միևնույն ժամանակ կլինեն նաև քաղաքական հայտարարություններ, որոնք համահունչ կլինեն տարվա խորհրդին, ասել է նախագահի մամուլի քարտուղար Արման Սաղաթելյանը։